Շնորհակալություն հրավերի համար, ասեմ, որ այսօր ըստ էության ես նաև վերջնական, ինչպես ասում են, ծրագիր եք ասեմ, ծրագիր մինիմում և ծրագիր մաքսիմում։ Ընդ որում, առաջի օրը ընտրարշավի, ինչպես նաև նախագահի հարցազրույցը Ազատություն ռադիոկայանին, նաև, ինչպես ասում են, արագացրեցին դեպքերը, երբ որ ակնհայտ դարավ, թե ասենք, ինչ սենարով է գնալու 2013 թվականի նախագահական, փետրվարի 18-ի նախագահական ընտրությունները։ Ուրեմ ասեմ, որ մենք միջև այդել էինք ասել ամեն ինչի մասին, բայց նկատի ունեմ, որ ասենք ծրագրերի մրցություն չի լինելու, բայց այս անգամ արդեն ակնհայտ է, որ իշխանությունները տանում են այն սցենարը, որ պիտի, ասենք, ենթադրենք Սերժ Սարգսյանը, իրենք էլ են հասկանում, որ ինչքան էլ լավ նկարեն Պիկասոյի ոճով կամ չգիտեմ ոչ աբստրակտ ձևով, 60-ից ավել աշխարհը չի ընդունի, հետևաբար 40%-ը պիտի բաժանեն ինչ-որ մարդկանց մեջ, ու 40%-ի, ասենք, ոնց են բաժանելու, առյուծի բաժինը ում են տալու, ում են, այսպես ասած, երկրորդ, երրորդ, չորրորդ տեղեր այս տանելու, երևաթ նախագահի ելույթից, և այսինքն նախագահը, եթե միջև այդ լրատվականներն էին, կամ ասենք ինչ-որ փորձագետներ էին ասում, ապա նախագահը հստակ ասեց, ընդ որում, եթե հիշում եք, ասենք Ռաֆի Հովանիսյանին, երբ որ ինքը ասաց նախագահին բանավեճի եմ հրավիրում, իրեն ժարմազանով ասեց, որ ասում չափը մի անցի, քեզ այդքան թույլ տրված չի, որ դու ասենք չափը անցնես, ասեմ, որ կարճ մի անգամից, որ ծրագրային մրցակցություն անիմաստ է, ասենք ենթադրենք հիմա Բագրատյանը և իշխանությունները ինչ-որ ծրագրային ինչ դրույթով պիտի մրցեն, ասենք Բագրատյանը օրինակ Տիգրան Սարգսյանի հետ, ենթադրենք Տիգրան Սարգսյանն ասում էր, որ կովերի կրծքերը գոլջերով պիտի լվանան, իսկ ասենք հիմա պիտի Բագրատյանը ասի չէ, ինքը ասում էր կովի ամուսինը, ասենք լվացումները պիտի կատնատվության համար կովի ամուսնում լողացնեն, հիմա դե մրցություն չի, կամ քամի անելով չի, որովհետև կներեք, ասենք այսօր իշխանությունները 5 տարիա Սերժ Սարգսյանն ու Տիգրան Սարգսյանը քամի էին անում, երկելով չի, որովհետև թոք շոուի, շոու բիզնեսի բոլորը հայտնվել են, ասենք, տեսահոլովակում, իշխանության ներկա չի, այնպես որ մրցակցություն անիմաստ է, այսօր նա, ով ասենք, ասում է, որ ծրագիր ներկայացնի, չգիտեմ ինչ-որ դրույթներ եւ այլն, ծիծաղելի է։ Եթե պատկերացրեք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ասենք, դեմոկրատական կուսակցությունը չմասնակցեր ընտրություններին, կհամարեին այդ ընտրությունները նորմալ։ Հիմա նայեք, եթե հանում ենք հանրապետականի 44%-ը, հանում ենք օրինաց երկրի 5%-ը և ժառանգության 5%-ը, այսինքն 10, 44, 54, այսինքն 46% ըստ էության չի մասնակցում ընտրություններին։ Դա նշանակում է, որ այս ընտրությունները չեն կարող լինել նորմալ, չեն կարող լինել լեգիտիմ։ Եվ նա, ով մնում է, ասենք, ցուցակի մեջ, նա լեգիտիմացնում է այս ընտրությունները։ Եթե միջև ամսի 4-ը, հունվարի 4-ը, այսինքն դժվար էր առաջադրվելը, այսինքն ճնշումները գնում են իշխանությունների կողմից, որպիսի չառաջադրվեն, հիմա դժվար է լինելու թեկնածությունը հանել, այսինքն նրանք, ովքեր կհանեն թեկնածությունը, կնշանակի նրանք անկախ թեկնածուներ էին, որովհետև ես համոզված եմ, որ այն թեկնածուները, որոնք ունեն պայմանվածություն դեկորացիայի մասնակից լինելու համար, նրանք ահավոր ճնշումներ են լինելու, այսինքն եթե կներեք 1000 ներողություն ուրիշ ձևով չեղավ, լուրջ սպառնալիքներ, ավելի լուրջ սպառնալիք, քան թե եղելը, ասենք, այն չառաջադրվողներին, որովհետև կրկնում եմ, դա իրենց վերելույա կատաստրոֆայի։ Եթե մեր մինիմում ծրագիրը հետևյալն է, բոլորս հանում ենք Սերժ Սարգսյանից, այսինքն Սերժ Սարգսյանին քվեաթերթիկում թողնում ենք մենակ, այսինքն բոլորս միջև ամսի 8-ը, ես անձամբ ամսի 8-ին, ժամը 5-ին, ամսի 8-ին, այսինքն 10 օր առաջ, ամսի 8-ին, ժամը 5-ին ես իմ թեկնածությունը հանելու եմ։
Մի օր առաջ ամսի 7-ից ժամը 5-ից նստելու եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ, հացադուլի, եւ իմ պահանջը ոչ թե պիտի լինի ինչ որ օրենսդրություն կամ չգիտեմ կենտրոնականից, չէ, ես կարող եմ պահանջել միայն ինձնից եւ իմ կարգավիճակ ունեցող մարդկանցից, այսինքն թեկնածուներից։ Մինիմում ծրագիրը հետեւյալն է, ուրեմն կրկնում եմ։ Բոլորս հանում ենք քվեաթերթի միջև ամսի 8-ը Սերժ Սարգսյանին թողնելով մենակ քվեաթերթիկում։ Ծրագրիր մաքսիմում հանում է նաև Սերժ Սարգսյանը, դառնում է գարանտը, ժպտում եք, իհարկե, դառնում է գարանտը այս ընտրությունների եւ ունենում է ապահով ծերություն։ Այն իմաստով, որ ի վերջո մենք ես չեմ ուզում, որ 4-րդ նախագահը չապրի Հայաստանում։ Ես ուզում եմ, որ 4-րդ նախագահը, նկատի ունեմ, նա ով կընտրվի 4-րդ նախագահ, մնա Հայաստանում։ Ուրիշ տարբերակ չկա, որովհետև կրկնում եմ, ես հատկապես դիմում եմ լրատվամիջոցներին։ Մի նպաստեք, որպեսզի այս ընտրությունները դիտվեն որպես լեգիտիմ ընտրություններ։ Չկա լեգիտիմ ընտրության գաղափար, եթե ընտրություններին չեն մասնակցում ժողովրդի ձայն տված ուժերի 46%-ը։ Դա ահռելի թիվ է, 46%։ Ես ուզում եմ, որ մենք այն ընտրությունները, որ կլինեն իրականում, մասնակցենք բոլորս, ուրախ մասնակցենք, ոչ թե հենց այնպես ուղակի մասնակցության համար, որ քաղաքացին իմանա, որ դա տոնական օր է, ոչ թե կներեք Հանգստյան օր է մերելոցի կարգավիճակով, այլ իրոք ուրախ օր է, որ մենք գնալու ենք ընտրենք մեր նախագահին։ Կրկնում եմ, մինիմում ծրագիրը ասացի, մաքսիմում ծրագիրը ասացի, պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Շատ լավ, հարց եւ ներկայացեք։ Մարտիկյան վարդան, պարոն Արությունյան, այսինքն հիմա եթե ձեր ոչ մինիմում, ոչ մաքսիմում ծրագիրը չեն աշխատում, ոչ ոք չի անում ամսի 8-ի, ժամի 5-ի դրության տեսակներ, դուք համում եք, թե չէ, կարծիքն պատահ։ Անպայման, ես հենց հիմա ասում եմ, ես ամսի 8-ին, ժամը 5-ին հաշվի փոխեց, ուզում են դեր կարտապոսին անդրադառնա, ես դեզանից մեկնեմ, որ ինչով պետք է համոզել ձեզ ընտրել, քանի որ նաև Տիգրան Ղալեչյանը խորհրդանական դրությունը ՄՕԵԿ-ի չհանձնաբար առաջադրած, նա մի պետք ունի կարտապոսը ընտրել, բայց ամեն դեպքում սա ապացուցան այս դեպքում, իսկ ինքը հիմա ուր է, ինքը ուր է, իրանց տանը երևի, հարցը հետևյալն է այս դեպքում արդեն։ Դուք գիտեք, որ պատկանությունը գոյությունի կեղ թեկնածու կատեգորիա, որ առաջադրում է մի քանի պայմաններով, դրանցից մեկն է այն, որ Կարո Դաշավի վերջում նա հանում է թեկնածությունը, այսինքն կատարած է լինում իր գլխավոր միսիան, այն է սատարել ֆավորիտ թեկնածուին, ցեղ շփոթելով մյուս թեկնածուների վրա, եւ վերջում հանում է թեկնածությունը, դրա համար երևի ընդունել է դոս կամ այն ինչ որ փոստացել է։ Հիմա տեսեք, ասիկա ես հիմա թեորիապես քաղաքականության տեսանկյունից եթե ուսումնասի եք այդ հատվածը, թեորիապես դա ձեր վարկածիտը այս դեպքում այդպես է բնութագրվում ուղղակի։ Չէ, կներեք, ասեք, այդպես է բնութագրվում, ու մանից եք ասում։ Ասում եմ քաղաքականության, դե քաղաքականության մեջ ասենք կա, օրինակ ասենք նեո Արթուր Բաղդասարյան, նեո Գեղամյան տերմին, հիմա մենք ասենք ինչ ենք խոսում, եւ կներեք, կարող է լինել ներերեգություն, հարցը տվել եք, ասեմ, կարող է լինել, ասենք 2013 թվականի արտադրության Գեղամյան եւ Արթուր Բաղդասարյան, ով մնաց ցուցակի մեջ գնալու այդ տարբերակ, իսկ բաց այդ ասում եմ, որտեվ այն մարդը ինձ Բաղրատյանին թվում է, թե հաղթելու է։ Չէ, խնդիրը հետեւյալն է, կներեք, ես այսօր ինձ ԵՀԿ դիտորդներից մեկը, ես կին ասած, ձեր առաքելությունը ո՞րն է։ Ես ասում եմ, իմ առաքելությունը հետեւյալն է, որ ես ուզում եմ, ինչպես Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, ասել իմ խոսքը, որովհետև ես ինքնա առաջադրվեցի, ես կասկածում եք, որ ես կարող եմ, ասենք 20, 30, 50 հոգի բերել նստածնել համբյուտերի դեմ, ասենք ինչ-որ բաներ, չէ, խնդիր չկա, ես ուզում եմ ցույց տամ, որ ես կարող եմ նստել մեքենան, ինքս վարել, հասնել հանրային ու ասել այն, ինչ դուք էլ գիտեք, բայց չեք ասում, գիտեք, որ չեք ասում, հասկանում եք։ Ես ուզում եմ ցույց տալ, հիմա ում կներեք պատվերը, սկզբից ասեցին Քոչարյան, հետո պարզվեց Քոչարյան ուրիշ բան ասում, հետո ասեցին Հովիկ Աբրահամյան, պարզվեց լրիվ ուրիշ բան, հիմա ասենք կներեք, ում պատվերն եմ, Ալ-Քաիդայի պատվերն եմ կատարում, թե ասենք ում, ասում եմ, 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 ասում
Կամ ինչու եք ձեր շփորտում մյուս հեկնածների վրա, եթե ամեն դեպքում հանելու եք ձեր տեղը։ Ես հանում եմ եւ չէ, ես պարտավոր եմ ասել, տալ գնահատ։ Ձեր վերջին հարցն է, որտեղ էլի հարց է։ Դա հետո դուք էլի կունենաք հնարավորություն։ Ես ցեղ չեմ շփորտում։ Ես ասում եմ այն, ինչ որ կա։ Եթե կներեք Ռաֆի Հովանեսյանը բարևելով գնալու է հասնի շնորհավորի Սերժ Սարգսյանին, նպատակը էդ է, հանգրվանը էդ է, ինքը ավելի մի քանի տարկ ավելացներ կասեր, ես խնդիր չեմ տեսնում։ Եթե մի րոպե, ես կրկնում եմ, այս ընտրությունները, եթե 46% ընտրողների թեկնածուն չկա, չի կարող լինել լեգիտիմ ընտրություն, չկա այդպես բան։ Այդ նույն բաննա, որ ասենք թողենք մենակ կամ չգիտեմ, բայց մենք պիտի ֆիքսենք այդ, որ մենակա, հասկանում եք ինչ եմ ասում, որովհետև գնացել են, քթել են, թե օրինաց երկրից, հետո մենք որ ասում եմ, բանով եք մանգալու, մոմով եք մանգալու, մեկը, ասենքն դուք մտածում եք, ես հայտնագործել եմ այս բանը, կարքախոսը, աշխարհում ոչ մի բան նոր չի ասում, կարող եք քթնեք հիմա Սոկրատը մի հատ բան ասել, պարզվի ես էլ եմ ասում, հետո ինչ։ Այսինքն եթե օրինակ երկրից մեկը ինչ որ տես կարքախոսա ունեցե, դա ի վնաս ինձ է խոսում։ Դա ի վնաս Արթուր Բաղդասյանն է խոսում, պարզվեց ինքը հաստատ իրենցից մեկը չի, այլ չգիտեմ ումից մեկն է։ Շատ լավ, հարց այստեղ ներկայացրեք։ Դրանից հետո դուք որոշեցիք այդպես մտածել, որ մտածային չեն ելելու եւ չգիտեմ թե համաձայնությունը, որովհետեւ դուք հաս առաջանում, դուք փաստորեն ասում եք, որ մտածային չեն լինի, եթե Սերժ Սարգսյանի հիմար ազգայ որպես տեխնատուր, մինչև առաջադրվելը, բոլորը գիտեն, որ Սերժ Սարգսյանն առաջադրվելու է, այդ դեպքում ինչի գնացիք ազգայի առաջադրվելու։ Չէ, մի րոպե կներեք, ես ուշադիր չեք լսում, ես ասացի, որ եթե միջև ընտրությունները պետք էր կարողանալ առաջադրվել, ասիկա բարդ գործ էր, չէ՞, չառաջադրվեցին, որտեվ կներեք, այդ երեք ուժերից որևէ մեկը հստակ բացատրություն չի տվել, ես չգիտեմ, որևէ մեկը թող հիմա, մենք բանավեճ ունեցել ենք, հստակ չեն ասել, հիմա, երբ որ արդեն առաջադրված են, այ հիմա պետք է կներեք կարողանալ դիմադրել և հանել թեկնածությունը, բարդը սա է, ես կրկնում եմ, ինչի հենց այսօր եմ այդ ասում, եթե ուշադիր նայեք, ես դա ասել եմ սկզբից, ես ասել եմ, որ մթնոլորտը այդպիսին է, որ ճնշումներ են եղել, համոզված եմ, կներեք ասենք, նայում ենք ասենք Բարգավաճ Հայաստանի առաջնորդի և ասենք կուսակցության ներկայացուցիչները, ասենք խոսքերը միջև այդ վերջի օրը, տրամաբանական չէր չառաջադրվելը, հասկանում եք, կարող է Գագիկ Ծառուկյանը բան ունի ասելու, չի ասում, ես չգիտեմ, ես շատ եմ հարգում այն մարդկանց և իրեն, որ ձայն են տվել իրեն, հասկանում եք, բայց ես համենայնդեպս ցույց եմ տալիս բոլորին, որ կարևոր չի քո հետևում ինչքան մարդ կա, կարևորը դու դեմից գնում ես, թե չէ թեկուզ մենակ ես, հասկանում եք, այսինքն Հայաստանի քաղաքացին այսօր մենակ է, Սերժ Սարգսյանը պարտվել է արդեն, ինքը պարտվել է ոչ թե կենտրոնական, ընտրական հանձնաժողովի տվյալներով, ինքը պարտվել է ազգային վիճակական ծառայության տվյալներով, բոլոր արտագաղթողները այն ինքնաթիռի տոմսը, որ առել են, այդ քվյաթերթի կամ մի հատ դեմ քվյարկած Սերժ Սարգսյանին, բոլոր են աղքատները, որոնք խնդիր ունեն տանը, նույնիսկ հացի փող չունեն, նրանք արդեն դեմ են քվյարկել, հասկանում եք, այսինքն Մուկուչյանին ենք սպասում, որ մի հատ թիվ ասի, գրի ինչ-որ մարդկանց վրա, այդ է մեր նպատակը, ես ասում եմ, հնարավոր չի, ուրեմն ինչ-որ բան, ինչ-որ տեղ սխալա, որ չկա առաջադրում, հասկանում եք, եթե չկա առաջադրում, այդ նշանակում է, որ չկա ընտրություն, որովհետև խախտված է սահմանադրական իրավունքը առաջադրման կուսակցությունների և անհատ թեկնածուների, հետևաբար չի կարող լինել ընտրություն, ինչքան ուզում է Սարերի Քամին փչի, ինչքան ուզում է Հայրիկյանը ասի, որ բելին ես էի խփում, ուղակի Հայկը ձեռիցս վերցրեց նետը, սուտա, չկա տենց բան, հասկանում եք ինչ, ինչքան Բագրատյանը գնա Վերին Արտաշատ, երբ որ ինքը ասում էր խաղողը, մենք պարտադիր չի, մենք արտադրենք խաղող, դրսից կբերենք, հիմա ասենք գնում է Վերին Արտաշատ, որտեղ ամենալավ խաղողի սորտերն են և ամենաշատ արտադրությունը ժամանակին են կոլխոզների ժամանակ էլ ամենաշատ արտադրանք այդ գյուղն է տվել, այսինքն ինչ է նշանակում, Բագրատյանը, որ կներեք մանդատ է ստացել Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, ուր էր Բագրատյանը, այսօր եթե ինքը ծրագիր է ներկայացնում, 97 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը իրան հանեց վարչապետությունից, ծպտուն չհանեց, սխալ էր Լևոնը, թող ասի, Լևոնը եկավ տվեց տղեկին մանդատ,
Տղամարդ եղեք, գցեք այդ մանդատը, ասեք ես մենակ կամ, չկաք ոչ մեկդ։ Լևոնը իր սխալներով հանդերց եկավ Նիկոլին էլ, Բագրատյանին էլ, Արամ Մանուկյանին էլ, չգիտեմ Ջահանգիրյանին էլ, բոլորին տվելա մանդատ։ Ու հիմա այսօր ճոռո-ճոռո խոսում է Բագրատյանը։ Ինչ կապ ունես դու քաղաքականության հետ։ Դու լավ վարչապետ էիր, ոչ Վանոն էր քո նիստերին գալիս, ոչ Վազգենը։ Մարդ քաղաքանատես կա ասում է հայհոյում էին Բագրատյանին, Լևոն Վանոն, Բագրատ Լևոնն ասում էր ոչինչ էլի Վանո ջան, մի ջղայնացի։ Այս մարդը այսօր ուզում է դառնա նախագահ։ Ռաֆի Հովանեսյանը, ես որ ասում եմ, տեսա Հոլովակը նկարահանել։ Գնա նկարահանել, չէ գնաց Բաքվում նկարահանեց։ Գնա այս Սաֆարովի մասին խոսայիր։ Ասեիր դուք մարդասպանին հերոս ասում եք։ Դե չէ Ղարաբաղի հարցում ինչ ես ասում։ Ինչի՞ էր պետք գնալ, որ ցույց տանք թուրքերը, ադրբեջանցիները այդպես տկտկ ասում են սեղանի վրա։ Չէ, ադրբեջանցիները մարդասպանին մեծարում են, վերջը հարցը փակված է։ Ինչ իմաստ ունի գնալ Բաքու ու ինչ որ խոսել։ Ու հետո մերես տեսահոլովակ նկարահանես, ցույց տաս, ասես ես քաջ եմ։ Իմաստը ո՞րն է։ Ինչ ենք ուզում ասենք։ Կներեք, դուք համոզված եք, կներեք, որ ասենք Բագրատյանը, Ռաֆի Հովանեսյանը, չգիտեմ, Հայրիկյանը, որևէ մեկը շանս ունի, շանսը ստեղ ուրիշ քնդիր է։ Եթե ես իմանամ, որ ասենք ինչ որ մեկը տանում այն քարոզարշավ, որտեղ չեն քննադատում այդ մարդի, ուղղակի ասում են Հայրիկյանը կենսագրությունն է պատմում։ Հայրիկյանի կենսագրությունը այնքան լավ եմ ես ասել, որ ինքը դաժե նախանձել է։ Ինքը եկել է հարապարակում կանգնել է, ասել է ես չեմ կարա այդ խոսը տոնով խոսամ։ Հայրիկյանին ես կներեք 99 թվականին վերցրեք Աննա Իսրայելյանին, հարցրեք առավոտ 3 դեկտեմբեր 2-ի համարը։ Տեսեք այդ հարցազրույցը, երբ որ համագումարում ինձ ձայն չի տրվել։ Այսինքն այսօր խոսել Հայրիկյանի կենսագրությունը, լեգենդ Հայրիկյանը ավարտում է 99 թվականի փետրվարի 99 թվականի հոկտեմբերի 26-ին վերջ, երբ որ ինքը իր ստեղծած համակարգում ընկավ 5-րդ տեղը, բայց ինքը վախեցավ դրանից։ Ու սկսեց ասենք արդեն ընտրություն կեղծել, սկսեց քվեաթերթիկ պատրել։ Գնացեք Իջևան, հարցրեք Այմի Դավիթին 99 թվականի նոյեմբերի 13-ին, եթե չեմ սխալվում, Իջևանում ասենք Հայրիկյանը պաշտպանելով իրաց ամբողջ խմբով պարտվելով քվեաթերթիկները պատրել է։ Այստեղ հարց կա, հարց տվեք, համեցեք։ Պարոն Արությունյան, դուք ասում եք, որ քվեաթերթում մենակ դոմեն Սերսարյանը նման կոչով հանդես է եկել նաև քաղաքագետ նախագահի փոխնախագահ Անդրեաս Կուկասյանը, սակայն չմիացավ։ Եթե նման նպատակ ունենք, ինչու է ժամանակ չարտադրեցիք, ինչու ժամանակ նաև կար եւ ինչ որ բաներ կարելի է փոխել։ Դուք ուրشادիր չեք լսում, ինչ ասում Անդրեաս Կուկասյանը։ Անդրեաս Կուկասյանը ասում է, ես Սերժ Սարգսյանի հեկտատությունը անվավեր է պիտի ճանաչվի։ Ինքը տենց բա։ Չէ, դե միջև է թիմա, գիտեք ինչ խնդիրը հետևյալն է։ Իրա պահանջը ումից է։ Օրինակ կարաք ձևակերպեք, իր պահանջը ումից է։ Իմ պահանջը իրենից է։ Ինքը պահանջում ասում է, օրենքը լավը չի, ով պիտի փոխի։ Ազգային ժողովը, կամ չգիտեմ, սահմանությունը նաև հակասումա։ Իմ պահանջը իմ նման մարդկանցից է, որոնք ունեն տեխնատուի կարգավիճակ։ Ես ումից պահանջեմ, գնամ ասենք Մուկուչյանից պահանջեմ, ինչ պահանջեմ, կարա չանի։ Ես պահանջում եմ այն մարդուց, որը առաջադրվել է, ասում եմ հանի։ Եթե դու հաստատ չես հաղթելու, չէ՞, ոչ միայն չես հաղթելու, այլ նաև նպաստելու ես այդ ամեն ինչին։ Հասկանում եք, Հայաստանում երբեք այդպես չի եղել։ Ոչ 91-ին է եղել, մրցակցություն է եղել, անկախ ամեն ինչից, անկախ թերություններից, 96-ին է եղել, 2003-ին է եղել, 2008-ին է եղել, ընդդիմությունը ունեցել է մեծ հզոր տեխնացու։ Այս անգամ ճնշել են, համոզված եմ ճնշել են։ Լավ կներեք, ի՞նչ է նշանակում 500,000 ձենես հավաքում ու չես դնում։ Ասում ես պատրաստ եմ ամեն ինչի, ես պատրաստ չեմ հայրենիքը կորցնելու։ Ես ուզում եմ ես Հայաստանում ապրեմ։ Ես պատրաստ չեմ։ Հասկանում եք, ես ուզում եմ իմ հայրենիքը պահեմ։ Ես համոզված եմ, որ եթե մենք այս ձևով շարունակում ենք, կորցնում ենք հայրենիքը։ Եթե քաղաքական ուժերը, որոնք ստացել են 46%, հաշվեք ինչ թիվ է անում, չեն առաջադրում, դե եկեք բացատրեք։ Եկեք կանգնեք, ասեք սրա համար չի։ Դե հիմա ես իրանց ասածը դեմ ասում։ Ես այն եմ անում, որ իրենք պիտի անեին։ Ես այն եմ ասում, որ պիտի գային ու ասեին։ Դուք հիմա գան ասեն ինչ են անելու։ Սպասում են, ես վերջացնեմ նոր։ Սպասում են ինչին։ Թող միած սցենար ասեն իրանց ցանկալի սցենար, ես էլ ասեմ տղեք, ես էլ կանգնում եմ ձեր կողքը, չկա այդ սցենար։ Սցենար, եթե դու բոյկոտել եք, բոյկոտեք ակտիվ, թե տակից Սերժ Սարգսյանին եք պաշտպանելու։ Ներկայացեք, ուղղակի։
Այստեղ մի շեք ենք ասկսին անդրխանութեր ժամանանցանները ձսում ենք, չէ պատումրով էր, ամեն դեպում նշում ենք ինչ պետ Դեմ հարց ուրեմն դուք իմ ասում եք։ Դուք ասում եք, դեռ ռազմավարությունը ունի միայն խոսել նրանց մասին։ Կներեք, եթե մի քիչ քիչ մի քիչ բան ավելի լավերական տեսակից ավելի բոլորն են ներկայացի լեզվի ներդաշնակ։ Ձեզ դուք ասեք կկալեն։ Կներեք, եթե դուք իմ ասածից հետո, երբ որ ես ասում եմ, որ ես չեմ լինելու քվեարթերտիկում, դուք ինձ ասում եք, ձեզ ինչու համար պիտի ձայն տամ։ Այդ հարցը փակված է։ Իմ ծրագիրը եւ կներեք, ասենք, իմ ծրագիրը, եթե դետենց եթե պատվերը տված, առանց դա լավ չեք լուսաբանում։ Շանթի չգիտեմ կա չկա, Շանթը ուրեմն 2 օր ասուլիս են տվել։ Շանթը լուսաբանում ասենց, Արամ Հարությունյանը ասեց մի բան, հետո դրան հակադարձեց։ Ու վերջ։ Հիմա դե գնա մտածի ռեբուսա, թե Արամ Հարությունյանը ինչ էր ասել, ու հետո ինչ դրա հակառակը ասեց։ Հիմա եթե դուք ձեզ կտրվի հրահանգ չլուսաբանել, ես պրոբլեմ չունեմ։ Ես 5 տարի կներեք ասուլիս տվել եմ, խփեք կներեք, 5 տարի ասուլիս տվել եմ, դուք չեք լուսաբանել, ինչ պրոբլեմ, բայց գիտեմ ինչի չեք լուսաբանել։ Որդվին, մշտապես չի։ Հարգարժան մամուլի ակումբի ղեկավարը Խոստովանի, որ եղել աստեղ ասուլիսներ, որ չի, այսինքն դուք ինձ չեք լուսաբանել մինիմում 5 տարի կներեք, այս օրեր ինչի, այս օրին մոնիտորինգ են անում, իհարկե կանեք, դուք ես որ ասում եմ, ես կմեղադրեն դրա համար։ Ես միշտ եմ նույն ակտիվությամբ եղել, ես կներեք, այս 5 տարվա, նույնիսկ վերջի ասենք մի տարում, 2 տարում, ես 30 հատ ասուլիս եմ տվել, 30 հատ, խփեք, տեսեք, քանի հատ ասուլիս եմ տվել, ստեղ 2 հատ եմ տվել, տվել եմ Ուրբաթ ակումբում, տարբեր տեղեր ես տվել եմ, խնդիրը հետևյալն է, դու պատվերը տված չլուսաբանել, մի լուս, այս օրեր կարաք չլուսաբանեք, պրոբլեմ չունեք։ Ես ասում եմ, ես ուզում եմ ասեմ, Ռաֆի Հայսին, ես Հայրիկյանի շատ եմ հարգում, միջև 99 թվականի Հայրիկյանը, վերջ, այդ հարցը փակված է, և ինքը պիտի մնա պատմության մեջ, որպես մարդ, որը ազատության համար զրկանքներ ա կրել, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Իմ ասածը հետևյալն է, մենք հիմա խոսում ենք այն, ինչ որ իրոք տեսնում ենք այն բանի մասին, թե ուղղակի ասենք ինչ որ իմիտացիա ենք անում, եթե իմիտացիա ենք անում, ես պրոբլեմ չունեմ։ Պարոն Հարությունյան, մի հարց, կա հավանական որևէ տարբերակ, որ դուք կարող եք մինչև ամսի 8-ը հրաժարվել ձեր մտադրությունից, ի՞նչ պարագայում, ի՞նչ զարգացումների դեպքում դուք կհրաժարվեք ամսի 8-ի ձեր վճռից։ Ոչ մի, ամսի 8-ին ժամը 5-ին ես անելու եմ իմ տեխնատությունը։ Հացադուն նստել եմ ամսի 7-ից ժամը 5-ից։ Մի օր, դե որ ժամկետը լրացավ էլ ինչ, ասենք, եթե քվեաթերթիկում, նույնիսկ եթե ասենք 9-ին 10-ին հանեն, քվեաթերթիկում մնալու են իրենք։ Բայց հացադուն նպատակը ո՞ն է, ինչ ճարում ասեք։ Դե այդ նպատակն է, որ հանեն։ Իրոք է, հերթո, բա խնդրում եմ, հանրային առաջինը։ Համեք, համեցեք։ Չէ, ընդհանրապես կոմենտեր կարող է առանց հասածուի հանդեպացնել, ինչ կարիքա։ Չէ, ես պահանջը, գիտեք ինչ, ես ուզում եմ պահանջը կենտրոնականի, որովհետև գալու են կենտրոնականի մոտ հանեն, ես ուզում եմ պահանջը հստակ ձևակերպվի եւ իմանանք ինչ ենք անում։ Հասկանում եք, հացադուլը իմ համար երկրորդական է, ես կներեք 96 թվականին, որ ծեծել ջարդել էին բանի, ոստիկանության պատվալում, ես 17 օրում 17 կիլոգրամ մի հարել եմ, այդ խնդիր չունեմ ես հացադուլի դիմանալու, ես պրոբլեմ չունեմ։ Դես համար հաճի, բանա, դու Գևորգ Արթունյանին կասեք, ինքը մի հատ լավ տեքստ կանի, հայլորից հետո կտամ, այնպես կարողա ձեր մոտ չստացվի։ Մի ձայն եմ հավաքել 2000, ես մենակ ես եմ ինձ ձեն տվել, փակում ենք այդ հարցը։ Մի ձայն եմ հավաքել։ Մի ձայն, ես ասեմ, ճիշտ եմ, հասկանում եք, եթե մենք, ուրեմն ասեմ, 500,000-ի չափ ձայն տված մարդիկ չեն առաջադրվում, դուք չեք ասում ինչի չեք առաջադրվում, ես ասում եմ, ես մենակ ինձ էի ձայն տալու, էդ եք ուզում ասել։ Այսինքն դες տենց հարց են տվել, ուզում եք ինչ ասեք, որ ասեք ես իմ հետևում մարդ չկա, ավել լավ է իմ հետևում մարդ չլինի, ես գնամ առաջ, քան թե իմ հետևում մարդ լինի, ես փախնեմ։ Ուզենի մնալ ինչքան է ձեր շանսը դիտքը։
Եթե ես գվերթերտիկում չեմ լինում, հարցրեք սոցիոլոխ Ադիբեկյանից, հարցրեք սոցիոլոխ Ադիբեկյանից։ Սոնա, ստեղ, Անրային ռադիո, Իվարքյան։ Բան Հարությունյան, դուք սկզբանե որոշում եք, որ ոչ վերջ չեք գնալու, եք համենյոք ձեր տեսնատուկ։ Նկացեք, որ ներ նպատակ այս ընտրությունների մասնակցելու հանդերձ։ Այս ընտրությունների մասնակցելու, ավելի ճիշտ է ձևով հանդես գալու, նպատակը այն էր, որ նախ այն երեք ուժերը, որոնք ըստ էության չմասնակցեցին, չասեցին, որտեղ ոչ մեկը հստակ պատասխան չի տվել։ Հայաստանում իրավիճակը ոչ մեկը չի գնահատում։ Դուք այդքան վերջի անգամ երբ եք հարցազրույց վերցրել, ասենք այդ երեք ուժերից։ Չեն խոսում իրենք։ Ինչ են անելու, ես չգիտեմ։ Դե հիմա ես չգիտեմ որտեղ են խոսում։ Հիմա իմ ասածը հետևյալն է, որ ես առաջադրվել եմ, որ ասեմ այն, ծևակի ասած, ինչ բոլորը գիտեն, բայց բարձրաձայն ասել չեն հանդգնում։ Ես առաջադրվել եմ, որ իրավիճակը գնահատեմ եւ նաեւ ցույց տամ լուծումը։ Լուծումը հետեւյալն է, որ մենք թողնում ենք մենակ, որ Սերժ Սարգսյանը դառնում է միայն հանրապետ, փողոսում կտենա հանրապետականներին։ Գոնե չեք ուզում դից տեսնել ով են, որոնք կարային լինել կոմունիստ, որոնք կարային լինել հնչակ, չնայած հաստատ կոմունիստները նեղել, հեշել են եղել։ Իմ ասածը հետևյալն է։ Հիմա ինչ կլուսաբանվի։ Խնդիր ես չունեմ։ Այսօր ԵՀԿ դիտորդները էլ էին ասում։ Իրենք ասեցին, որ ուզում էին գային այս ասուլիսին, ուղղակի տեխնիկապես, քանի որ իրենք ինտուիցիացրեցին, բան չի։ Իրենք ուզել են տեսանյութը, այս ասուլիսի։ Ես իրենց ասել եմ, դուք չեք որոշում։ Ես իրենց ասել եմ, ժողովրդավարությունը չեն արտահանում։ Ժողովրդավարությունը պաշտպանում են։ Ես ասել եմ, եթե դուք լինեիք Քրիստոսի քվեարկության, Քրիստոսի խաչելության ժամանակ, երբ որ քվեարկությամբ խաչեցին, դուք խախտում չեիք տեսնի։ Հիմա էլ խախտում չի լինի։ Առանց խախտումի Սերժ Սարգսյանը իհարկե շատ կհավաքի, քան ստեր Ռաֆի Հովհաննեսյանը, շատ կհավաքի, քան ստեր մյուսները, բայց դա չի նշանակում, որ այս ընտրությունները լեգիտիմ են։ Այսինքն դուք ասում եք, որ ես տեխնատուների հետ այնքան վստահություն ունեք, որ նրանք երեք ես տեխնատուների հետ այն գործ չունեմ, իմ ասածը հետևյալն է, ես որպես իրենք վստահության ինձ չպիտի վստահեն, իրենք իրենց պիտի վստահեն, իրենք իրենց, այն որ ասում եք, կենսագրությանը պիտի վստահեն։ Իմ համար ով որ մնաց, ես հստակ եմ ասում, ով որ մնաց ցուցակում քվեարկվեց Սերժ Սարգսյանի հետ, նա լեգիտիմացնում է, իրան կարող է դրեն, ասենք 49%, Սերժ Սարգսյանին դրեն 52%, այդ 49%-ը նկարած է։ Չկա տենց բան, հասկանում եք ինչ եմ ասում։ Բոլորը կներեք, ես շատ քիչ ձայն եմ հավաքել, համարենք մի ձայն եմ հավաքել։ Ռաֆի Հովհաննեսյանը հավաքել է 5%, 5%-ը պիտի դառնա 52%։ Ո՞նց ալնում տենց։ Հայրիկյանը 2003-ին դաշինքով հավաքել է այնքան, ինչքան մեր կուսակցությունը։ Նայեք տվյալները, այդ որտես լավ ման է գալի, գնացեք պտպտեք, քթեք այդ տվյալները։ Հիմա Հայրիկյանը, երբ որ հավաքել է, ասենք 06 կամ 08%, պիտի հավաքի 55%։ Կներեք, ներկայաց մի ոպե էլ ասեմ, ուրեմն ներկայացնում են, չգիտեմ որ հեռուստաընկերություններ, հաշանտներ։ Ասում է Արամ Հարությունյանը, որը ասենք, ասենք ներկայացնում են, ասենք քիչ եմ հավաքել, բոլորին տալիս են դրական։ Օրինակ, բայց իրոք չեն ասում, որ ասենք այս մարդն էլ է, կներեք 0 քանից հավաքել կամ 1% հավաքել։ Հիմա ո՞նց է, բայց Արամ Հարությունյանին ասում են, այսքանը հավաքել, այսքան ու այսքան ո՞նց պիտի հավաքի։ Այսինքն ես այսօր մամուլը, գիտեք որնա, ես այն անգամ ասեցի, ազատ մամուլը, անկախ մամուլն է, անկախ մամուլը այն մամուլն է, որը կախված է միայն տեղեկատվությունից։ Վերջ։ Ես ասել եմ, կտոր տվեք իմ ասածից, ոչ թե կներեք, ասենք այն կտորը վերցեք, տակից մեկնաբանեք։ Էս է իմ համար տեղեկատվությունը։ Շատ լավ, հաջորդ հարց, ներկայացեք։ Ներկայացեք։ Կարելի է ասել, որ մենք ցույց տուք առաջադրել ենք ինչ որ բանի հետ նահանջելու մտադրություն։ Ես հետ չեմ նահանջում, ես հենց առաջ եմ գնում։ Հետ նահանջել են այն մարդիկ, որոնք չեն առաջադրվել։ Ես առաջ եմ գնում։ Ես իր հարցը։ Դուք այսպես բան եք, ես եմ որոշված եղել ձեզ։ Հիմա ձեզ ո՞ն հարց, ուզում եք ինչ ասեմ։ Գործընթացը գնումա դրան, այո, ես սկզբից առաջադրվել եմ, ցույց տալու համար, որ ինձ ոչ մեկը չի կարա ստիպի չառաջադրվել։ Չնայած իշխանությունները փորձեր են արել։ Հստակ ասեմ, ասենք գրավի հետ կապված պայմանավորվել ենք, ոնց որ հիմա մենք սենց խոսենք, հեռախոսով զանգում ենք, պայմանավորում ենք ժամը, հետո այդ մարդն անհայտանում է։ Ասում են, քաղաքում չի, վարորդն ասում է, ինքը
կգա ընտրություններից հետո։ Եվ այսպես մի քանի անգամ։ Դրա համար ես այդ գրավը, որ ճարում էի, ես էլ հերրախոսով չէի պայմանավորվում։ Ես ուղղակի այդ մարդկանց տներն էի գնում։ Իշխանություններից չէ։ Վարորդ, դուք մտածում եք, վարորդ ունեն միայն իշխանությունները։ Վախենում են, վախենում են, կներեք։ Չէ, իշխանություն չէ։ Այսօր Հայաստանում դուք քան էլ անկախ բիզնեսմեն ունեք, որ զանգեն ասեն հանկարծ 10 դրամ չլինի։ Այսօր կներեք, որ ասում են այդքան գումար են հավաքել, 100 միլիոն պիտի ծախսեն, չէ՞ ասենք, ով էր ասում տեխնատուներից, 100 միլիոն։ Դե թող ասեն ով է տվել այդ փողը։ Չեքով թող ցույց տան։ Հաջորդ հարց։ Ներկայացեք։ Հիմա չեմ գնում, 8-ին եմ գնում, միշտ ապեք։ Հա։ Չեմ։ Ոչ, ոչ։ Դրանց նոր գործընթաց է սկսելու։ Նոր գործընթաց։ Հասկանում եք, այն գործընթացը, որ այն ուժերը, որ չեն մասնակցել, իրանց մտքում ինչ-որ բան կա։ Հիմա ես ուզում եմ ֆիքսվի այս ընտրությունները ինչպիսին են եղել։ Այս ընտրություններում մենք նպաստել ենք, եղել են կեղծ ընդդիմադիրներ, կեղծ թեկնածուներ, թե այս ընտրություններում իրոք եղել են մարդիկ, որոնք հասկացել են իրավիճակը, իրավիճակից ոչ թե փորձել են օգտվել իրանց ռեյտինգը բարձրացնելու համար, այլ հակառակը իրանք այդ իրավիճակից եզրակացրել են, որ չի կարելի մասնակից լինել կեղծիքի։ Չի գրվի ժողովրդի վրա եւ քաղաքական դաշտի վրա մի բան, որը կա, որովհետեւ կներեք, այս ընտրությունները 18 թվի համար են։ Այս ընտրություններում այ հիմա երկրորդ տեղը բռնողը լինելու է Միքայել Մինասյանի կոնկուրենտը։ Հասկանում եք ինչ եմ ասում, որը այն ժամանակ էլ իրան աշնորհավորելու։ Կամ Սերժ Սարգսյանի իրավահաջորդի մրցակիցը, որը սիրում կշնորհավորի։ Ասենք, այլ ենթադրեմ, որ դուք հաջորդ ընտրությունների համար եք այս քայլը անում։ Գիտեք ինչ, ասենք, դուք մտածում եք, ես խնդրեմ սա ձեր վերջին հարցը բլիթ կարգերեք։ Ես ուզում եմ մենք հող ոչ թե նախապատրաստենք, այլ հող չտանք։ Իսկ եթե սենց շարունակվեց, մենք հաստատ հող տալու ենք։ Ինչ։ Չէ, ես հենց հող չեմ նախապատ, ես չեմ ուզում, չգիտեք ինչ, հիմա դուք ասում եք 18 թվին կառաջադրվեմ, չգիտեմ, կարող է վերջում բոլորը սենց դուրս գան, սենց բարձվի դուրը բացես, գնամ մտնեմ, հետ եք ուզում ասեք։ Հարց էստը, համեցեք։ Պարոն Հարությունյան, դուք բոլոր մեղադրությունները ակամա նաև ակամա, կարող է չեն գիտակցում։ Բայց նաև կա հակառակ տեսակ, եթե որոշ վերադարձում են ընդհանրապես, այսինքն նրանք ովքեր Կներեք, այսինքն անիմաստա ինչի իմաստով, այսինքն կներեք, Սերժ Սարգսյանը ինձ տվելա գումար, հետեք ուզում ասեք, որ ես տենց բաներ ասեմ, չէ, ով ա տվել, դե ասեք ով ա տվել, ում էր ձեռնտու իմ ասածը, ում ա ձեռնտու, ես մտածում եմ միայն այն ուժերին, որոնք չեն մասնակցում մի կարծիքով, կամ այն ուժ, այն, բայց իմ կարծիքով ավելի շատ Հայաստանի քաղաքացու, որովհետև իմ համար այդ քաղաքական ուժ կոչվածը ընդհանրապես դա միջնորդավորված կարգավիճակ է, իմ համար քաղաքացին է, ես էլ անում եմ քաղաքացու համար, ես ուզում եմ քաղաքացուն մենք մի հատ էլ չխափենք։ Շատ լավ, հարց է սա, ներկայացեք։ Այդ նույն բանն եմ ասելու, նախապատրաստելու եմ ես։ Իշխանություններն էլ են ուզում իմանան, թե ես ինչ եմ անելու, եկեք չասեմ, էլի։ Չէ, ես քարոզարշավ եմ անելու այդ մինիմում ծրագրի եւ մաքսիմում ծրագրի համար, այդ եմ անելու։ Մինիմում ծրագիր հանում ենք բոլորս, մաքսիմում ծրագիր ինքն էլ է անում։ Չանիմաստը նախընտրական ծրագիր, հիմա ասենք մենք ինչն ենք քննարկում, ասենք ում նախընտրական տնտեսական ծրագիրն է լավ, այն մյուսինը վատ, այդ է որոշելու, այդ չի որոշելու։ Չէ, թեկուզ մյուսներ ասում անիմաստ է այսօր քննարկել ծրագիր, այսօր անիմաստ է ծրագրային մրցակցություն, նուրջ չի, այսօր Հայաստանի պրոբլեմը ծրագիրը չի, վատ ծրագիրը չի, կարող է իշխանության ծրագիրը ամենալավը լինի, կարող է այդ տակ հիմա եֆիրում մենակ, ուզում ասեմ։
Բայց այդ չի հարցը։ Պարոն Հարությունյան, ձեր քաղաքացիական նախաձեռնությունը նաև մարզային այցելություն է մարզել։ Լավ, հիմա ասենք, այդ օրը այնուր ասում է, որ տեղից ավելի առաջարկներ կլինեն իրենց մոտից սկսելու, որտեղ արդեն առաջարկներ կան տարբեր տեղերից։ Ինչի՞ դա այդ հարցը ինչ կարևոր է։ Ուզում եք այն բանի ճանապարհային քարտեզս ասեմ, ասենք որ իմանան ուր է, գնում եմ մի մեքենայով, գնում եմ մենակ ես, քշում եմ այդ մեքենան միայն ես, չեմ ուզում որևէ մեկին վտանգել, որտեղ արդեն երեք կներեք, եթեր ուղիղ եթեր մտնելուց շուտ զանգ է գալիս, հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն հասկանում եմ, որ եւ այլն եւ այլն։ Չկա այդպես բան։ Հայաստանի քաղաքացուն չեն կարող ջարդել։ Այսինքն ձեր այդ զանգը դուք վերագրում եք ինչին, որպես ճնշման միջոց։ Այո։ Շատ լավ, ստեղ ամացիկ հարց վերջում։ Պարոն Հարությունյան, ասում եք, որ դուք միայն դեպքով հասնելու համար 8 միլիոն դրամ եք վճարում։ Քիչ է։ Ոչ թե գումար, այլ 8 միլիոնն է շատ, իհարկե քիչ է։ Շատ քիչ է։ Ոնեք պատկերացեք 37 թվին մարդիկ ուզենային, ասենք իրենց խոսքը հասցնել։ Ասենք դուք մտածում եք, որ մենակ իշխանությունը պիտի այդ փողը ունենա ու մյուսները ափսոսեն ծախսել, է մարդիկ կան, ասենք ինչ որտեղ այդ գումարը պարտվում են։ Ասենք որևէ թիմի վրա ստավկա դնելուց։ Դից խնդիր չկա։ Ձեր, քանի որ ձեր վճիրը նաև հասունացել է բավական երկար ժամանակ, մինչ ընտրությունները, հետո նաև դուք նախապատրաստել եք ամսի 8-ի այդ ձեր քայլը, ինձ թվում է, որ դուք պետք է բավական նաև սեղմ բանաձևված ունենայիք այն բնորոշումը, ինչ որ հետո պիտի լինի սազական է այս ընտրությունների, որն է ձեր բանաձևը, որն է ձեր ձևակերպումը, վերնագիրը ասենք, թե այս ընտրությունների վերաբերյալ։ Ուրեմն կարճ ասեմ, որ եթե մենք ասենք չենք անում այն, ինչ որ ես եմ ասում, այսինքն չի գնում այդ տարբերակով, մենք քաղաքացուն ասենք զրկում ենք ընդհանրապես այդ իր նկատմամբ վստահությունը, ինքը հասկանում է, որ ընտրություններ որպես այդպիսին չեն կարող լինել, միշտ ասենք դեկորացիաներ կլինեն, ասենք իրենից բանկախված չի, իսկ հիմա մենք նաև, ես համոզված եմ, եթե ստացվում է թեկուզ մինիմում ծրագիրը, մենք քաղաքացուն և ուզում եմ հավատալ, որ նաև չմասնակցող ուժերի մտքում է այդ ամեն ինչը, որտեվ իրենք, ինձ թվում է, իրենք եթե չէին գնում, պիտի իրենք իմ ասածը ասեին, որտեվ եթե դու ինքդ չես մասնակցում, այդ դեպքում ոնց պիտի կոչանես, ինչ որ տեխնացուի ձայն տալ կամ չտալ։ Օրինակ այդ երեք մասնակից ուժերը ոնց կարող են ինչ որ մեկին կոչանել, ես չեմ պատկերացնում։ Ձեր պոտենցիալ մրցակիցներից մեկը արդեն հացադուլի է նստել։ Հնարավոր է, որ դուք ամսի 8-ին ինչ։ Նրանք եւ այսօր հայտարարեց, որ չի հանդիպում։ Շատ լավ, հնարավոր է, որ դուք երկուսով համատեղ շարունակեք ձեր հացադուլը։ Չէ, հիմա տեսեք, ես չգիտեմ, որ սենց բանը հայտարարել, հա ինքը։ Ազատություն ռադիոկանալին ասել է։ Դե ես գիտեք ինչ, ես կուզեմ այդ իրենից լսել, որովհետեւ ես դրա գնահատականն ունեմ, որովհետեւ չգիտեմ, ասենք այսօր իշխան հիմա շատ դժվար է լինելու, ամենադժվարը լինելու է հանելը, եթե միջև ամսի 4-ը առաջադրվելն էր դժվար, հիմա ամենադժվարը հանելն է, ես ուզում եմ հավատամ, որ ինքը կդիմանա այդ ճնշումներին ու կհանի, որովհետև պահանջել, որ Սերժ Սարգսյանի տեխնացությունը ճանաչել անվավեր, այդ լուրջ չեմ համարում, կներեք, ի՞նչ է նշան, ով պիտի բանանի, ասենք օրենքը լավը չի, օրենքը լավը չի, նախորոք լավը չէր, այսինքն ես չգիտեմ, այդ արդեն երևի իշխանությունները սկսեցին արդեն ճնշումներ անել, դրա համար ես, քանի որ ինձ չեմ լսել, մի քիչ լավ չի, որ մեկնաբանեմ, բայց իմ համար անհասկանալի է, չէ, անհասկանալի է, ինչ, ասենք ի՞նչ է նշանակում, ինքն ասում է, ընտրությունները լավը չեն, ընտրությունները սենց չեն, սենց չեն, Սերժ Սարգսյանը պիտի չառաջադրվի, հետո էլ ասենք ինքը ասում է, ես չեմ հանի, իմաստը ո՞րն է, մրցում է Սերժ Սարգսյանի հետ, դե տենց ստացվեց։ Շատ լավ, այլ հարցեր։ Ես մի հարց հավելում, ձեր մինիմում եւ մաքսիմում ծրագիրը ասում եք, որքանով եք համարում իրատեսական դրանց իրականացումը, այսինքն մինիմումը նաեւ որ բոլորն են համընկնում են Սերժ Սարգսյանին, նաեւ մաքսիմումը, երբ որ ուտել է հանում, որքանով եք իրատեսական շոշափելի համարում դրա գոյությունը ընդհանրապես։ Ես ուզում եմ հավատալ, որ տեխնացուները գոնե Սերժ Սարգսյանից բացի իրենք նաեւ
կմտածեն, ասենք, Հայաստանի մասին, կմտածեն, ասենք, իրենց քաղաքական ապագայի մասին, որովհետև ասենք նույն Արթուր Բաղդասարյանը եւ Արտաշես Գեղամյանը ժամանակին ասենք իրենցից ավելի բարձր էին գոռում եւ ավելի լավ էին մրցում, բայց հետո այսօր իրանք ուր են։ Ես ուզում եմ հավատալ, որ ասենք Ռաֆի Հովանեսյանը, եթե ինչ որ տեղ ասենք կարող է մտածել, որ իրեն վիրավորել է, ես ավելի պարզ եմ ասում, ես 1000 ներողություն կարողա շոկային թերապիա եմ կիրառում Բագրատյանի ասած, որ հստակ երևա ով ով է, որովհետև եթե ասենց փափուկ ասվի, մեղմ ասվի, խնդրելու տոնով ասվի, միգուցե իրանք ասենք այդքանը չանեն։ Հիմա հստակ է, հիմա ակնհայտ մի բան է, տեսեք Անդրիասը, եթե դուք հավատամ ձեր ասածին, արդեն ակնհայտ է, որ իմ համար անհասկանալի է։ Ասենք մեկը ասում է Սերժ Սարգսյանին սխալ են արել, որ գրանցել են, բայց հետո շարունակելու է միջևեր, ասում է չեմ հանելու, որ ինչ անես, որ սխալ գրանցված թեկնածուի հետ պայքարես։ Ուրեմն տեսեք, քանի որ ես համենայն դեպս իմ առաքելությունը կհամարեմ կատարած այդ դեպքում, բայց քանի որ ես կրկնում եմ, կան ուժեր, որոնց թիկունքում կա, ասենք 46% ձայն, ես կուզեմ իրենց հետ ասենք քննարկենք այդ հնարավոր սցենարները, որովհետև ես իրենցից առավելություն չունեմ, միգուցե իմ առավելությունը այն է, որ ես կարողացել եմ առաջադրվել, դիմադրությունը հաղթահարել եմ, բայց մյուս կողմից իրենց թիկունքում ի վերջո կան մարդիկ, ես իրենց հետ կուզենամ համագործակցել, կուզեմ իրենց հետ հանդիպել, ու կուզեմ այդ ամեն ինչը իրար հետ անենք մենք։ Իհարկե, եւ դա մեր համար ավելի հեշտ կլինի այդ ժամանակ արդեն։ Նոր ընտրություններ ա լինում։ Եվ լինում են նոր առաջադրումներ։ Դուրս է գալիս, կանգնում է երաշխավորը, ինքը կարա նախագահականից հրաժարական տա, դառնա վարչապետ, ինձ թվում է 5 րոպեում ինքը Տիգրան Սարգսյանին կարա հանի, էլի, ուզեմ ասեմ, ու դառնում է գարանտը։ Լավ, այլ հարցեր չկան։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում ձեզ ես եմ շնորհակալ։ Հաջողություն ապագայում։ Շնորհակալություն։